նախար մի բան առաջարկեմ, եթե դուք չեք ուզում մեզ հետ շփվել եւ չեպազրույց տալ, խնդրում եմ ձեր գործընկերներին ասեք 1-1 էլ 3 իշնեն, հա։ Բայց ես ուզում եմ շփվել, ուզում եք, այն հաճելի է, լավ։ Ասեք Հայաստանում արևմտյան նեգոսիտենի ինչ վիճակ է հիմա։ Մինչ օրս գրանցվել է 108 հիվանդացության դեպք, ուրեմն մենք իհարկե բոլոր մարզերով իրականացնում ենք հակահամաճարակային տեղեկատվական աշխատանքներ եւ գիտեք որ ամեն շաբաթ հրապարակում ենք նաեւ որոշակի ամփոփ տվյալներ։ Այս պահին գտնում ենք, որ դեռ նվազման տեմպը բավարար չի եւ կարծում ենք առաջիկա 1 ամսվա ընթացքում դեռ շարունակելու ենք ակտիվ պահել աշխատանքները, որպեսզի սեզոնի համընթաց նաեւ ապահովենք նվազումը դեպքերին։ Դա մտահոգի չէ, դա մտահոգի չէ։ Դե գիտեք, ընդհանուր առմամբ իհարկե, այո, իհարկե, քանի որ նախ դեպքերը առաջի անգամ են երկար տարիներից ի վեր այս տարի աշխուժացում նկատվում, ընդհանուր առմամբ շատ տարբեր երկրներում, այդու նաև Հայաստանում, մենք շատ կարևոր ենք համարում, որ հենց սկզբի օրերից պատշաճ կերպով թեստավորումը եւ հիվանդության ուրեմն սիմպտոմների բուժման մասով բուժման պրոտոկոլները ադապտացվել են եւ ներդրվել են, սա շատ կարևոր է եւ իհարկե մենք ամեն աշխատանքներ իրականացնում ենք, որպեսզի ուրեմն թվերի աճ չունենանք, այլ կարողանանք հակառակը նվազել։ Ինչ հետո վարաղով դա բուժվում է։ Այհաց տարածված էր հիվանդությունը, այդ մասին առողջապահության նախարարությունը լրեց, մինչև ազատության մեր գործընկերները նյութ արեցին եւ հանրությունը նրանցից իմացավ։ Ինչու օրինակ առաջին օղակը չեղավ առողջապահության նախարարությունը։ Ուրեմն տեսեք, հիվանդությունների վերաբերյալ տեղեկատվությունը թափանցիկ, պարզ կերպով, մշտապես իրականացվում է առողջապահության նախարարության կողմից։ Կխնդրեմ, ուրեմն ճիշտ ներկայացրեք իրավիճակը եւ հիվանդությունների Թույլ կտաք պատասխանեմ հարցին։ Ուրեմն հիվանդությունների վերաբերյալ, մանավանդ վարակիչ հիվանդությունների վերաբերյալ, թե դրանց արձանագրման եւ թե դրանց վերաբերյալ տեղեկատվության հայտարարման որոշակի ընթացակարգ կա եւ մենք ամեն հատիկ դեպքի կամ ամեն հիվանդության գծով տեղեկատվությունը հրապարակում ենք ըստ այդ ընթացակարգի, ինչի նաև արվել է։ Քերը հիմա բարձվեց, թե չէ, որտեղ նախարարություն տարածվել է։ Այո, տեսեք, նախ 3 չէ, այլ 2 դեպքի մասին է խոսքը գնում, ուրբաթ օրերն է մեր տեղեկատվությունը հրապարակում եւ այո, այդ դեպքերի վերաբերյալ կճշգրտվի եւ վաղը նախարարությունը ինչ պետք է անի մարդը։ Ճորտ, որ թողեք պատասխանը նախադասությունը վերջացնեմ։ Ուրբաթ օրը կհրապարակի ՀՎԿ-ը ամփոփ տվյալները եւ կտեսնեմ։ Ուրեմն տեսեք, կանխարգելիչ միջոցառումները նախ իհարկե մոծակներից պաշտպանվելու, թե քչովի, թե ցանցերի միջոցները շատ կարևոր են եւ արդյունավետ են, բայց բացի դրանից մենք նաեւ մարզային իշխանությունների հետ եւ համապատասխան կառույցների հետ աշխատում ենք ջրամբարների եւ նման տարածքներում որոշակի հակահամաճարակային միջոցներ կիրառելու մասով։ Իսկ ռիսկային դուտումը Բոլորը իհարկե Որտեղի մոծակներն են ավելի ռիսկային, էլի, որ հատվածին։ Տեսեք, որտեղ ավելի զգուշ։ Տեսեք, ընդհանուր առմամբ պետք է նայել, թե որտեղ, որ մարզերում են ավելի շատ մոծակների տարածվածությունը, Արմավիր, Արարատ, Արագածոտն, այո, այո, բայց նաև պետք չի բացառել Երևանը եւ այլ մարզերը։ Տարասյան, իսկ կոնկրետ ինչ ցուցումներ եք տվել, տարածքային կառավարման նախարարությանը կամ ջրային կոմիտեին կամ գուցե մարզպետարանների հայերը ասեք որ ինչ անեն։ Ասացի արդեն, դա ջրամբարներում եւ ջրային, այսպես կուտակված կանգային տեղերում պետք է իրականացվեն հակահամաճարակային միջոցառումներ, բացի դրանից խորհուրդ է տրվում, ինչպես ասացի, այս մարզերում օգտագործել մոծակների դեմ պայքարի բոլոր միջոցները, որոնք հասու են, թե ուրեմն սենյակներում գիտեք, կան էլեկտրական միջոցներ, կան անձի վրա կիրառվող միջոցներ եւ իհարկե ամենահասանելին դա ցանցերն են, պատուհանների վրա հփակցվող։ Ընդհանրապես վերահսկողական գործառույթները իրականացվում են տեսչական մարմինների կողմից։ Տիկին նախարար, առողջության իրավունք կներես հայրագիտական հայտարարվի նաեւ։ Առողջության իրավունքի իրավապաշտպան հասարակական կազմակերպությունն է հայտարարություն տարածել Տիկին նախարար, առայն որ առողջապահության նախարարությունը առանց իրավական հիմքերի իրականացրել է բնակիչների ապացուցում առողջության առաջնային պահպանման ծառայություններից օգտվելու համակարգից եւ արդյունքում մոտ 300 000 քաղաքացի Հայաստանի Հանրապետության, որոնք ապրում են արտերկրում, դուրս են մնացել այս համակարգից,
այս հայտարարությանը ծանոթ եք Տիկին նախարարին։ Խորհուրդ կտամ լավ կարդան իրավական ակտերը։ Տիկին նախարար, մի այսպեսի նախ ոնց հայտնվեց այդ նեղուսի, չէ, մոծակները վաղուց հայտնվել էին, նախկիների թվերից կային, ոնց հայտնվեց այդ վարակը կրող մոծակը։ Վարակները փոխանցվում են թռչունների միջոցով և տարանցիկ կերպով թռչունները նաև վարակում են մոծակներին, մենք նաև մինչև հիվանդության հենց այդ առաջի օրերին նաև մեծածավալ աշխատանք ենք իրականացնել հենց մոծակների ուրեմն մեջ հայտնաբերելու վիրուսը և փաստելու, որ այդ նույն շտամերն է։ Սա է, փոխանցելու ձևը սա է։ Իսկ ախտանիշները որոնք են, որ մարդը իմանա, որ հենց դա այդ վարակն է ինչ կրում և ամենաշատ դիմի դժոխքն։ Տեսեք, հիմնական ախտանիշներն են ուրեմն ջերմության բարձրացում, հենց ինքը անվանումը հուշում է, որ տենդի հետ է կապված, նյարդաբանական որոշակի խնդիրներ, գիտակցության մթագնում, պետք է ասեմ, որ հիվանդության 80%-ի մոտ ընդհանուր առմամբ անախտանիշ է ընդհանում, միայն 20%-ի, ոչ, կորոնավիրուսի ժամանակ այլ էին հարաբերակցությունը և նայած շտամերի պարագայում, այստեղ համեմատությունը այդքան տեղին չէ, միայն 20%-ի մոտ դիտվում են որոշակի սիմպտոմներ և կարող են լինել նաև բարդացումներ, ինչը մենք տեսնում ենք նաև տարեց անձանց մոտ, որ ավելի բարդ են։ Ինքի տեսակով ավելի բարդ վիրուս է, քան կորոնավիրուսը և հատուկ միջոցառումներ ձեռնարկելու կարիք կա այս պահին, թե ոչ։ Գիտեք, ինչ է նշանակում բարդ, պարզ վիրուս է, որը ունի փոխանցման մի շատ կարևոր հատկություն, որ վիրուսը մարդուց մարդ չի փոխանցվում, այլ փոխանցվում է միայն մոծակից մարդ հայթոցի միջոցով, սա իհարկե շատ նվազեցնում է նաև փոխանցման ռիսկերը, սա կարևոր է նշել։ Գնանք տեսակ, հա, իմ հարցում, երբ որ ասեցի արողովից հետո, բայց խորքը հարցը, որովհետև իմ ասածը նաև երբ կհայտարվի կառանցին, որ պարագայում թվեր ինչ կան, պիտի աճեն, որ ավելի լուրջ քայլեր ձեռնարկվեն նախարարության կողմից, խոսքը դրանում էր, պետք չէր տենց։ Նախարարությունը ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ քայլերը ըստ համաճարակաբանական վիճակի վերլուծվում է, մենք ունենք աշխատանքային խումբ, որտեղ ներգրաված են ոչ միայն մեր աշխատակիցները, այլ փորձագետներ, այլ նաև մարզային անձնակազմը և մենք միասնաբար քննարկելով իրավիճակը ըստ այդ պահին պատշաճ իրավիճակի միջոցներ ձեռնարկում ենք։